Նիկոլ Փաշինյանը այսօր այցելել է Թուրքիա, մասնակցելու Էրդողանի երկնակալության արարողությանը։ Ինչպես եք վերաբերվում այդ փաստին։ Շատ պարզ։ Եթե հրավիրած, մարդը պիտի գնա։ Իսկ ինչու պիտի հրաժարվի, լա մի հատ բացատրեք հասկանա։ Ինչու պիտի հրաժարվի։ Նորմալ եք վերաբերվում այդ փաստին։ Շատ նորմալ։ Սոթքի հանքի շահագործման դադարեցումը ինչպես է անդրադարձել վարդենիսցիների վրա։ Շատ վատ։ Մեն երևի 5-600 աշխատող դուրս է մացած։ Իսկ ինչպես է կյանքը այստեղ, լարվածություն։ Չէ, ոչ մի լարվածություն էլ չկա, մեր սահմանապահներ շատ լավ աշխատում են։ Շատ լավ։ Չեք պատրաստվում լքել վարդենիսը։ Ինչի համար լքեմ։ Ուր գնամ։ Իմ հողն է, իմ ջուրն է, իմ հայրենիքն է, իմ ծննդավայրն է, ուր գնամ։ Լարվածությունը կա միշտ էլ, բայց օրեր կա, որ ավելի լարված է, բայց ինչ է լինի, մենք մեր վարդենիսը շատ ենք սիրում։ Իսկ վախենում եք կրակոցի ձայներ։ Արդեն որ ասեմ, ինչ արդեն սովորական է դարձել։ Դա մեր վրևով չէ, չի կարող ասեցովը տոնեմ։ Չի կարող։ Մենք ուզենք աշխարհին խաղաղություն էլ, մեր ոսկու անգամ բացի մեր ժողովուրդ հետ աշխատեն, մուրացկանություն չանեն։ Այդքան բան կարամ ասեմ։ Բոլորն էլ վարկեր են եկել, այսօրվա դրությամբ լրիվ կոտրված երիտասարդությունը բաբշե հիմնականում, որ ոչ մի աշխատատեղ չկա, ոչ մի հնարավորություն չկա, չեն կարում ապրեն, իրանց ընտանիքներ երեխեքին մատխաշ չեն կարում պահեն, հետ չեն կարում։ Դա եթե ես սենց հլնի, որ պտե էթան, տեղ չունեն էթալու, չեմ կարա ասե, տեղ չկա ժողովրդին էթալու, էթան սևանացովը լեցրեն, ուրիշ տեղ չկա։ Ընտանիք կա 4-5 երեխա ունի, 3 երեխա ունի, նաֆարով մեծ հայր ունի, չեն աշխատում, ինչով ապրեն, ոնց ապրեն, օրվա հացի փող էլ չունեն։ Ահա որ վիճակի մեջ է։ Փակել են արդեն, հիմա մենք չգիտենք, ինչ ասենք, մենք ստեղի բնակիչ ենք, բայց ես ինչ իմանամ։ Անձամբ դուք տանից ունեիք աշխատող ընդ։ Չունեմ, բայց իմ ռայոնը ամբողջը տեղ են աշխատում։ Իսկ ինչ են մտածում արդիկ, ինչպիսի ելքեր են մտածում այս ամենից դուրս գալու, թե արտագնա աշխատանքի մեկն է, թե գնում են, որ չեն կարանտանիք պահեն, գնում են, շատերը գնում են ստիպված։ Ինչ ասեմ, ցավը տանեմ, կրակոցներ լինում է, բայց որ մենք ստեղ է բնակիչ ենք, ծնվել ենք ստեղ, ապրում ենք ստեղ, ինչ անենք, ուր գնանք, ուր գնանք, մենք ուր գնանք, գնացողը գնում է, մնացողը մնում է։ Եթե ճակատագիրը գրված է ստեղ, պետք է մահանանք, ստեղ էլ կմնանք մահանանք։ Բոլորն էլ վախենում են, ախո վախով են քնում, կրակոցից շատ մարդիկ չեն քնում, ահա որ վիճակ է։ Ինչպես մտածել եք երբևէ։ Բա ոչ չենք մտածում, ես չեմ լքում երբեք, ես զմերն եմ գնում, վիճակի չեմ ստեղ ջերուցում, իմ տունը տակացին, իմ տղեն վարձով ապրում Երևան, աշխատանք ընդեղ է, բայց ստիպած գնում եմ ձեմեր, մի կերպ յոլա տանելու համար, հետո հետ եմ գալիս իմ տունը, իմ ծննդավայրը, իմ ծնողների գերեզմանը, ես չեմ կարա լքել։ Ես միայն այն եմ վերաբերվում և խնդրում եմ Աստծուի վերուս, թե որտեղ իշ ձևի մենակ խաղաղություն, ուրիշ ոչ մի բան։ Ատում եմ իրանել, իրաճանապարհներ, իր ամենիշնել Արվիրյանը։